Fortuna-ի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք տոնական մոլորակ լրատվական ծառայությունը, առաջարկում եմ նախ ծանոթանալ գլխավոր թեմաներին։ Ողջույն դպրոց Հայաստանում մեկնարկել է 2017-2018 ուսումնական տարին Լոռու մարզ պետ Արթուր Նալբանդյանը գյուղական համայնքներում, իսկ մարզի հոգևոր առաջնորդը Վանաձորի պետական համալսարանում, ինչ են մաղթել նրանք։ Առաջին զանգը առաջին անգամ հնչել է Կարապետյանների ընտանիքի կողմից կառուցված մանկապարտեզներում։ Պատգամավոր Կարեն Կարապետյանը այս տարի էլ առաջինցիներին առաջին անակնկալն է մատուցել։ Միակ մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը 7 տարեկան է, այսօր շնորհավորանքները լսում նաև մեր թիմը։ Չէ, անհարմար չէ հարմար ապրելը, մեծ գրող Հրաչյա Սարուխանը այսօր կնշեր ծննդյան 70-ամյակը, և ճանապարհային ոստիկանությունը շարունակելու է ուժեղացված հսկողությունը, այսօր հաջողվել է խուսափել վթարներից։ Եվ այսպես ողջույն դպրոց Հայաստանում մեկնարկել է 2017-2018 ուսումնական տարին Լոռու մարզի կրթական համակարգում գլխավոր ձեռքբերումը երկու խոշոր նախակրթարանների շահագործումն էր։ Այսօր դրանցում ևս նորամուտ էր, բացի սա ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը արդեն 24-րդ տարին իր յուրօրինակ շնորհավորանքն է փոխանցել հազարի հասնող առաջինցիների։ Լոռու մարզում բոլորովին վերջերս շահագործման հանձնված երկու մանկապարտեզներում ևս այսօր նշվել է սեպտեմբերի 1-ը վաստակաշատ մանկավարժ Ամալիա Կարապետյանի անունը կրող մանկապարտեզները, որ կառուցվել են պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ և ընտանիքի ֆինանսավորմամբ, առաջին անգամ նշում են գիտելիքի օրը։ Հենց նախակրթարաններն են լավագույն հիմքը երեխաների ապագայի համար, այդ պատճառով է, որ պատգամավորը կրթության ոլորտում ներարկումներն իրականացնում է նախակրթարաններից սկսած ու այդպես մինչև դպրոցներ, բուհեր ու գիտությունների ակադեմիա։ Մեր պարտքը պետք է համարենք և այս ուղղությամբ տանենք անհրաժեշտ աշխատանքներ։ Սա մեկ բառով, եթե ասեմ, կրթական համակարգի շղթայի առաջին օղակն է։ Այստեղից պետք է, իհարկե, այստեղի արդյունքները վաղը մյուսօրն են զգալու, բայց այստեղ պետք է հիմքերը ճիշտ դրվի երեխայի հոգեբանության մեջ, իր դասիրակության առումով, իրեն մոտ ճաշակ պետք է ձևավորվի, իրեն մոտ լայն հորիզոն պետք է ձևավորվի, որ վաղվա երիտասարդը դիմակայող լինի, մրցունակ լինի, ուրիշ ճանապարհ մենք չունենք։ Նմանօրինակ ևս 3 մանկապարտեզ էլ այս պահին կառուցման ընթացքի մեջ են Ալավերդի, Սպիտակ և Իջևան քաղաքներում։ Այս համակարգում հանրապետությունում սա ամենախոշոր ներդրումն է։ Մինչ քաղաքներից 2-ում արդեն վայելում են նոր նախակրթարանները, 3-ում էլ սպասում են նորամուտի, Կարեն Կարապետյանի կողմից ավանդույթի համաձայն անակնկալի են գալիս մարզում առաջին դասարան հաճախող շուրջ 1000 երեխա։ Ուղիղ 24 տարի է առաջինցիներին, առաջինը հենց պատգամավորն է շնորհավորում, գրենական պիտույքներ, աշխատանքային նյութեր ու պայուսակներ, երեխաների նվերները բազմազան են ու սպասված, մնում է լավ սովորել, և ինչպես Կարապետյանն է մաղթում, ձեռքբերումները լինեն մեծ երանտն անսպառ։ Երեխաները առաջ դասարան գնալիս ստանում են ազգային ժողովի պատգամավորի նվերը, նրա բարեմաղթանքները, և այդ կարևոր քայլի ժամանակ նույնպես ազգային ժողովի պատգամավորը մեր երեխաների կողքին է։ Ու ամեն տարի սեպտեմբերի 1-ը նրա համար կարծես մի յուրօրինակ տոն լինի, շնորհավորանքի տոն լինի։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ներդրումների շնորհիվ այսօր գիտելիքի օրը Տաշիր քաղաքում ևս մեծ շուքով են նշել։ Բոլորովին վերջերս Կարապետյանի ֆինանսավորմամբ հիմնանորոգված Տաշիրի հրապարակը վերածվել էր դպրոցի ընդարձակ բակի, նորակառույց բեմահարթակից էլ իրենց դպրոցական առաջին ելույթներով հարազատներին ներկայացան առաջին դասարանցիները։ Շարունակենք, Լոռու մարզ պետ Արթուր Նալբանդյանը աշխատանքային օրն անցեկացրել դպրոցականներով շրջապատված Ֆորտունայի լրագրողի հարցինի պատասխան, հիշել դպրոցական տարիները, առաջին մանկավարժին և հուզվել։
Մարզպետը այս տարի իր շնորհավորանքը հասցրել է գյուղական համայնք, մասնավորապես այցելելով Մարգահովիտ, որտեղ մասնակցել է Smart դասարանի բացման արարողությանը և ոչ միայն։ Թողարկման այս հատվածում Անահիտ Կարապետյանի և կրկին ծննդյան օրը նշող Արեն Ավաքյանի ռեպորտաժը։ Երբ ավարտվում է ամառն ու բակային աշխույժ առօրյային փոխարինելու է գալիս նոր գիտելիքներով հարստանալու դպրոցական կյանքը, դա նշանակում է, որ եկել է սեպտեմբերի 1-ը։ Ակնանալով քնից, դուրս եկա ես մեր տնից, տես որն է մուսիս, նոր պայուսը թիթիս, մեջ տարբեր տարբեր մեծ ու փոքր նագետեր։ Դպրոցական կյանքն առաջին քայլերով բացվեց նաև Լոռեցի առաջին դասանցիների համար։ Մարզում սեպտեմբերի 1-ի առաջին ղողանջները հնչել են մոտ 4000 երեխայի համար։ Մարգահովիտի դպրոց 34 առաջին դասանցի է ոտք դնում։ Նոր կյանք, նոր սպասումներ ու նոր ուղի, որի մեկնարկին շնորհավորելու է եկել նաև մարզի ղեկավարը։ Մարզպետ Նալբանդյանը հիացմունքով ու ժպիտով հետևում է առաջինցիների թոթովախոզ մտքին ու շնորհավորում նրանց հարազատներին։ Չէ՞ որ հենց այս օրն է, որ ամեն տարի նույն ջերմությամբ ու հնի հիշողությամբ պարտնացնում է բոլոր զգացողությունները։ Արթուր Նալբանդյանն էլ է անկեղծանում ու հիշում իր առաջին սեպտեմբերի 1-ը 1978 թվականին։ Սեպտեմբերի 1-ը աղոտ եմ հիշում, բայց առաջին ուսուցչուհուն իհարկե մոռանալ չի կարելի, և ես ինքս չեմ կարող, որովհետև իմ կրթության հիմքը դրել է դպրոցում հենց մեր առաջին ուսուցչուհին, ընկեր Հովանիսյանը։ Մարզի ղեկավարը ո՞ր թվականին դարձավ առաջին դասարանցի։ Առաջին դասարանցի դարձել եմ 78 թվական։ Արթուր Նալբանդյանի խոսքով այսօրվա սերունդն ավելի ճկուն մտածելակերպ ունի ու ժամանակի արագընթացի մեջ ամեն տարի զարգացման քայլերն ավելանում են, ու այսօր առաջին դասարան գնացող երեխայի համար ավելի մեծ հնարավորություններ է ստեղծվում։ Պետությունն ու մարզային իշխանությունն էլ փորձում է անել հնարավորը նրանց համար ավելի մեծ հորիզոններ գծելու համար։ Մարզպետ Նալբանդյանի խոսքով տարիների փոփոխության մեջ անփոփոխ է մնացել ծնողական հուզմունքը, որը ամեն սեպտեմբերին նորովի է արթնանում։ Որևէ փոփոխություն չի կարող լինել, և ես համոզված եմ, որ թե մեր ժամանակներում, թե այսօր մեր ծնողների մեջ կա այդ հուզմունքը, կա այդ ապրումները, այդ սպասումները, որ ամեն տարի լինելու է, անկախ նրանից, թե աշխարհը ինչ տեմպերով կզարգանա։ Օրվա գլխավոր մաղթանքը Լոռու մարզպետը լոռեցու խոսքով է տալիս. Լավ սովորեմ, որպեսզի լավ մարդ դառնամ։ Ամենադժվարը մարդ դառնալն է, և ես համոզված եմ, որ մեր փոքրիկները անպայման լավ կսովորեն և կդառնան մեր երկրին պիտանի մարդիկ, շատ լավ հասկանալով, որ գիտելիքներով զինված մարդը մեր ժամանակներում անպարտելի է։ Իսկ ահա Դավիթ Խաչատրյանն արդեն լավ գիտի գիտելիքի ուժը, գիտի նաև մարզպետի խորհրդի կարևորությունը։ Լավ է սովորելու, որ լավ մարդ դառնամ։ Որ լավ սովորեմ։ Ինչի համար ավելի լավ սովորել։ Լավ մեծանալ, լավ մարդ դառնալ։ Մի քիչ հուզված, բայց եւ ուրախ առաջինցիները առաջին զանգի ղողանջների հետ ոտք են դնում կրթօջախ, որը 12 տարի նվիրումով ու սիրով իրենց սպասելու է, բացելու իրենց առջև գիտելիքի ուժը։ Մազի ղեկավարի կողմից բոլոր առաջին դասարանցիներին հանձնվեցին իրենց կյանքի առաջին դպրոցական պայուսակներն ու գրոնական պիտույքները։ Նոր ուսումնական տարին Մարգահովիտում նշանավորվեց նաև հիմնանորոգված մարզադահլիճի և Smart դասարանի բացմամբ։ Նոր ուսումնական տարվա մեկնարկի առիթով շնորհավորանքի ու բարեմաղթանքի խոսք ասելով դպրոցի աշակերտության ու մանկավարժների, համայնքի բնակիչներին, մազի ղեկավարը նաև երախտիկն արտահայտեց նրանց, ովքեր իրենց մասնակցությունն են ունեցել նորակառույցների կառուցման գործում, որոնց և տրվեցին շնորհակալագրեր Արթուր Նալբանդյանի կողմից։ Մարզպետ Նալբանդյանը ծանոթացավ Smart դասասենյակների հնարավորություններին ու լսեց առաջին դասը, որից հետո շրջեց նաև վերանորոգված մարզադահլիճով։ Smart դասարանների գաղափարը
շարունակական է եւ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր մարզի գրեթե բոլոր դպրոցներում ունենանք smart դասասենյակներ, շատ լավ հասկանալով, որ այն մարտահրավերները, որ կանգնած են մեր երկրի, մեր մարզի առջև, առանց նման նորագույն տեխնոլոգիաների ուղղակի հնարավոր չէ այդ խնդիրները կարգավորել։ Եվ մենք ամեն ինչ անելու ենք այն գաղափարը, որ մտցրել ենք մեր մարզ smart մարզի գաղափարը, այն ծրագրերը, որ կապված են այդ գաղափարների հետ, ամեն ինչ անելու ենք, որպեսի դպրոցը լինի այդ ամենի հիմքում, որովհետև առանց կրթված աշակերտների, առանց կրթություն ստացած մեր սերունդի, մենք ուղղակի վիճակի չենք լինի այս մարտահրավերներին դիմակայել, որովհետև արագ զարգացող աշխարհում մենք պետք է համահունչ կարողանանք զարգանալ։ Մենք ուրախացել ենք, որ մեր դպրոցում այսպիսի բան կա, և շնորհակալություն ենք հայտնում նրանց, ովքեր հովանավորել են սրա համար։ Մենք պատրաստել ենք դասեր, որը կարելի է ավելի հասանելի դարձնել երեխաների համար։ Արթուր Նալբանդյանը մարզական նոր հաջողություններ մաղթեց մարգահովիցիներին, որոնք փայլուն ավանդույթներ ունեցել ամենատարբեր մրցահարթակներում։ Մեր մարզում դեռ շատ անբարեկարգ դպրոցներ կան, ունենք դպրոցներ, որոնք ընդհանրապես մարզադահլիճ չունեն։ Մարզադահլիճի կարևորությունը, առկայությունը մեզ համար շատ կարևոր է, որովհետև մենք գործ ունենք դրանով նաև երեխաների առողջության հետ, երեխաների ֆիզիկական պատրաստվածության հետ, որը ոչ պակաս կարևոր է, քան որակյալ գիտելիքը, որովհետև մենք գիտենք, որ պետք է ունենանք առողջ սերունդ, որպեսզի կարողանանք առողջ սերնդի հետ մեր երկիրը կառուցենք։ Այս առումով մարգահովիտը առանձնացավ, և ինչպես տեսակ բարերարներից բացի այստեղ նաև համայնքի բնակիչներից ներդրողներ եղան, և այդ համատեղ ուժերով կարողացան գյուղի դպրոցի մարզադահլիճը վերանորոգել։ Այնպես որ սա խոսում է այն մասին և օրինակելի է մնացած համայնքների համար, որ պետք չի սպասել պետական բյուջեին կամ համայնքային բյուջեին, այլ եթե համախմբվենք, մենք ի վիճակի ենք անպայման նման բարեկարգ մարզադահլիճներ ունենալ։ Ուղղակի պետք է ճիշտ կարողանալ կազմակերպչական աշխատանքներ իրականացնել և համախմբվել դպրոցի համայնքի շուրջ։ Սեպտեմբերի 1-ը Երակի տոնով առանձնացող դպրոցում գլխավոր կետում դարձյալ օրվա հերոսներն են առաջին դասարանցիները, ծուղվում են օրվա գլխավոր մաղթանքները։ Բարի գալուստ դպրոց մաղթանքով։ Անետ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Մարգահովիտ։ Հիմա հետևենք գուգարած թեմի առաջնորդի խորհուրդներին և լսենք նրա բարեմաղթանքները։ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը այսօր այցելել է Վանաձորի պետ համալսարան, այնտեղ գիտելիքի օրն առանձնացել է հաջողություններով հպարտանալու հնարավորությամբ։ Պետ համալսարան այս տարի շուրջ 600 ուսանող է ընդունել։ Մանրամասները ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Գիտելիքով զինված ու դպրության ճերակը վառած, Վանաձորի բարձրագույն ուսումնական գլխավոր հաստատությունը 48-րդ անգամ իր դռները բացեց շուրջ 600 ուսանողների ու աշակերտների առջև։ Համալսարանի 15 դոկտոր պրոֆեսորներ, 150-ից ավելի դոցենտներ, վաստակաշատ մանկավարժներ ու դասախոսներ ողջունեցին ուսանողական բարդ ու հետաքրքիր գիտելիքներով ու արկածներով լի կյանք ոտք դնող երիտասարդներին ու աղջիկներին, խոստանալով բուհի նյութատեխնիկական հագեցվածությամբ ու մասնագիտական բարձր որակներ ունեցող պրոֆեսորադասախոսական կազմի ջանքերով ապահովել որակյալ ուսումնառություն։ Այսպես 2017-2018 ուսումնական տարում Վանաձորի պետական համալսարանի վարժարան է ընդունվել 154 աշակերտ, քոլեջ է ընդունվել 54 ուսանող, շուրջ 20 ֆակուլտետներում բակալավրի կրթական համակարգ է ընդունվել 289, իսկ մագիստրոսական համակարգ 90 ուսանող։ Համալսարանի ռեկտորի խոսքով, ինչպես նախորդ տարիներին, անցյալ ուսումնական տարում ևս ապահովվել է վարժարան, քոլեջ, բուհ ուսանողների ներքին շրջանառությունը։ Համալսարանի վարժարանից 53 հոգի դիմել են մեր բու, և որից 14-ը ընդունվել է անվճար համակարգ, 39-ը վճարովի համակարգ։ Շնորհավորում եմ բոլորին։
Քոլեջի շրջանավարտներից 6 հոգին, 25 շրջանավարտներից 6 հոգին դիմել են մեր բուհ, որպեսզի շարունակեն կրթությունը երկրորդ կուրսից սկսած։ Բնականաբար նրանք լավ սովորողներն են, առաջադեմներն են։ Ես ձեզ ցանկանում եմ քոլեջի շրջանավարտ այս տարվա ընթովածներին, որպեսզի նրանք հետևեն իրենց ավագընկերների օրինակին եւ կրթությունը անպայմանորեն շարունակեն մեր բուհում։ Նոր ուսումնական տարին ազդարարող խողանջների ներքո Վանաձորի պետական համալսարանում մեկնարկում է սեպտեմբեր 1-ին հանդիսավոր արարողությունը։ Ողջույնի խոսքով ու բարի երթի մաղթանքով հանդես են գալիս թե մի հոգևոր հայրն ու բուհի դասախոսները, բարձր կուրսերի ուսանողներ։ Մեր լեզագույն հարստությունն է կրթյալ հայը, դաստիարակված հայը, գիտնական հայը։ Այլ հարստություն մենք բացի հայից չունենք այս երկիր մոլորակի վրա, ովքեր մշտապես պանծացրել են մեր լեզու, մեր եկեղեցին, մեր գիտությունը և ազգային նկարագիրը պահվել է բարձրագույն հաստատություններում և ընդհանրապես կրթական օջախներում։ Մեծ է դերը հայուսուցի դասախոսի, մեծ է գիտելիքը հայ ուսանողի և աշակերտի, և մենք բոլորս էլ անդրադառնում ենք, թե մեր երկրի պաշտպանությունը, թե մեր պաշտպանությունը դա կրթյալ հայի ձեռքին է։ Անգիրտ մարդը հայրենիք չունի, անգիրտ մարդը ազգին ժողովրդին պիտանի լինել չի կարող, ուստի և որքան կրթված է հայը, այդքան զորավոր է Հայաստանը։ Սա է մեր դավանանքը, այս կերպ ենք մենք ապրում, դուք սիրելի ուսանողներ, ուշադրություն դարձրեք, որ ձեր կյանքի ամենամեծ ներդրումն է, որ դուք կատարում եք այսօր, այսօրվանից սկսած։ Որն է այն ներդրումը? Թիմեք ներդրումը, որ ունեք ձեր երիտասարդությունն է, որ երիտասարդ տարիքում պետք է լավ սովորեք, որքան շատ սովորեք ու լավ սովորեք, այդքան հաջողություններ ունենաք հետագայում և ձեր կյանքի ողջ ընթացքում։ Երկրորդ ներդրումը ձեր ծնողների ներդրումն է, ովքեր ուսալով, հավատալով ձեզ, որ դուք վաղը միսոր պետք է հոգաք մեր երկրի և ձեր ընտանիքի խնդիրները իմաստուն գերում։ Երրորդ ներդրումը դասախոսների ներդրումն է, ովքեր իրենց կյանքը չեն խնայում, ովքեր անմնացորդ սիրով տալիս են այն ամենը, ինչ ունեն անբարած տարիների ընթացքում։ Տեսնում եմ դասախոսների շարքը, նույնն է հարազատ է բոլորի համար, ինձ համար ևս, հակառակ որ նրանց ոմանք տարիքի է դառաջանալով փայտ են դրում ձեռնափայտ, նշանակում է որ Տիգին Թումանյան, նշանակում է Տիգին Թումանյան, որ դուք ավելի առողջ պետք է լինեք, որովհետև ուսանողություն ձեր տարիք ունի։ Եվ սիրելի ուսանողներ, կրկին անգամ օրհնում եմ ձեզ և ուզում եմ բոլորս միասին աղոթել այսօրվա համար, մեզ համար, մեր երկրի համար, ապա տեսնեմ բոլորս միասին հանուն հոր և որդվո և հոգում սրբո ամեն, բարձր ձայնով հայր մեր, որ երկի ինսես, Սուրբ Եղիցյանում, Եկեսցե արքայություն, Եղիցին կամ, որպես երկի ինս և երկրի, Սաց մեր հանապազով, դուր մեզ այսօր, և թող սպան իսկեր, որպես և մենք թողում մեր ոսպան զավանած, և մի նամիրս մեզի գործություն, այլ հրդյած մեզի չարել, զիկո է արկայություն, լեզորություն և պաղ, հրդյանս, հրդյանից, ամեն, որ հնյալ և էր միշնորացում, որքում երթայ խաղաղությամ, և դեր Իսուս Եղիցին ձեզ ընտամենեսյանսը, ամեն, ահա այս աղոտների ուղեկցությամ ուզում եմ միշտ լինեք քաջառողջ և իմաստուն, ամեն։ Շնորհավորանքներին ու ճառերին հաջորդում է գիտելիքի բանալիի փոխանցման ու հանդիսավոր երթման արարողությունը։ Պատիվը շնորհված էր մագիստրանտ շրջանավարտներին և ամենաբարձր ցուցանիշներով բուհընդունված ուսանողներին։ Այսօր դուք, մեր սիրելի առաջին կուրսեցիներ, մուտք գործելով քոլեջի դռնից ներս, դառնում եք նրա համերաշ ընտանիքի մի մասնիկը, որն այսօհետ ուղեկից է լինելու ձեզ ձեր կյանքի ամենադժվար ճանապարհներում։ Վստահ ենք, որ այն ոգևորությունը և եռանդը, որով լցված եք այսօր, էլ ավելի կշատանա և միշտ ուղեկից կլինի ձեզ։
Դուք արդեն ուսանողներ եք, որը եւս մեկ ձեռք բերում է ձեր կենսագրության մեջ, որով սակայն բավարարվել պետք չէ, քանզի մեզ է սպասում դերբազում հաղթանակներ ու վերելքներ։ Լինելով նույն համալսարանին կից հենակետային վարժարանի աշակերտուհի, ուզում եմ սրտանց ողջունել բոլոր նորաթուխ աշակերտներին, մաղթելով երջանկություն, առողջություն, գիտելիքներով լի տարի։ Շատ հաճախ են ասում, որ գիտելիքներով հարուստ մարդը թեկուզ եւ միայնակ, բայց աշխարհն է շուտ կդա։ Սիրելի նորակոչ վարժարանցիներ, դուք կհամոզվեք դրանում, քանզի վարժարանի մի շատ աշակերտների գիտելիքներ մրցակցային են ամենուրեք։ Կրելով մերօրյա հերոս Զորի Գևորգյանի անունը, մենք պետք է ամեն սեպտեմբերին վարժարան մտնելիս հասկանանք, որ բացի գիտելիք ստանալը, մենք նաև հոգևոր ուժ ու սնունդ ենք ստանալու։ Երկրորդ անգամ մուտք եմ գործում Վանաձորի պետական համալսարան, վստահ լինելով մեր պրոֆեսորատոսախոսական անձնակազմի գիտելիքների տված կրթության վրա, եւ ես արդեն այստեղ նշեցի սովորելու տարիներին, երբ Եվրոպայում էի, անգամ այնտեղ է զգացվում, թե մեր ուսանողները ինչպիսի կրթություն ունեն, ինչպիսի գիտելիքներ ունեն, անգամ 90 ազգերի ներկայացուցիչների մեջ մենք իսկապես տարբերվում ենք։ Իսկ համալսարանը մեզ տալիս է ոչ միայն մասնագիտական կրթություն, այլ նաև թույլ է տալիս զբաղվել նրանով, ինչով որ սիրում ենք։ Եղել եմ Վանաձորի պետական համալսարանի հաղորդավարուհին եւ տարիների ընթացքում հասկանում ես, որ համալսարանը քեզ տալիս է հնարավորություն դրսեւորվելու մեկ այլ բնագավառում, որտեղ դու իսկապես ազատ ես եւ սիրում ես այդ գործը։ Ես շատ եմ մասնակցել ՎՊՀ-ի կազմակերպած օլիմպիադաներին, արդեն ծանոթ էի համալսարանին, գիտեի համալսարանի առավելությունների մասին, բայց այս ամենը, ինչ այստեղ կատարվեց, այս պահին ավելի ոգևորիչ էր ու ավելի հուսադրող, որ իմ հույսերը կարդարանան ու հուսամ անպայման լավ կսովորեմ, որ ես էլ լինեմ այն ուսանողների շարքում, որոնք որ հասել են ամենալավ բարձունքներին։ Այսպիսով նոր ուսումնական տարվա մեկնարկին առաջին կուրսեցիները կծանոթանան նոր արդեն համալսարանական մակարդակի կրթության առահետներին, կսովորեն Թումանյանի անունը կրող այս հաստատության բարքն ու կարգը։ Վանաձորի պետական համալսարանում նրանք հնարավորություն կունենան նաև բացահայտելու իրենց ստեղծագործական տաղանդներն ու զարգացնել մյուս հետաքրքրությունները, այնպես որ հերթական սերնդի ուսանողական լավագույն տարիները սկսված են։ Բարի երթ։ Հերմինե Յավրյան, Մարիամ Գալոյան, Համլետ Բաբանյան, Մորորակ։ Չէ, անհարմար չէ հարմար ապրելը, կյանքից է միայն փոքրինչ ամաչում, հոգիս կարկատող ասեղն ու թելը բացարձակապես ինձ չեն ճանաչում։ Այսօր լորեցի մեծ գրող Հրաչի Ասարուխանը կդառնար 70 տարեկան, մոլորակ լրատվական ծառայությունը իր խորին հարգանքն է մատուցում Սարուխանի հիշատակին, նա մեզ հետ է, քանի դեռ ընթերցում ենք ոսկեղեն ժառանգությունը, և ուրեմն Սարուխանն անմահ է։ Ծննդյան օրն է նշում նաև Լոռու մարզի միակ մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը, 26 ամյա հեռուստաընկերության մարզային 7 ամյա լրատվական ծառայությունը։ Ծառայությանը շնորհավորել են Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի, Ալավերտու, Ստեփանավանի համայնքապետերը, արձանագրել, որ մոլորակ լրատվականը գործունեության առաջին օրվանից շարունակում է օբյեկտիվորեն և օպերատիվորեն լուսաբանել մարզում տեղի ունեցող իրադարձությունները։ Շնորհակալություն ենք հայտնում շնորհավորանքների համար և նշում, որ շարունակելու ենք նույն հետևողականությամբ աշխատել ի շահ մարզի յուրաքանչյուր բնակչի։ Հիմա լսենք մյուս շնորհավորանքները։ Մոլորակ լրատվականը լավագույն հարթակ է և պաշտոնատարանձանց և քաղաքացիների համար։ Մոլորակ լրատվականի միջոցով բոլորս իրազեկվում ենք խնդիրների մասին, առկա խնդիրների, երբեմն այն խնդիրների մասին, որոնց մասին աշխատասենյակում նստելով չես իմանում։ Մոլորակ լրատվականի միջոցով ես նաև տեղյակ եմ, որ բազմազան հարցեր է լուծվում յոգուտ բնակիչների, այսինքն մոլորակ լրատվականը յուրովի հարթակ է, որը ինտեգրված է հասարակության մեջ, որը խթան է հանդիսանում, ուրեմն իշխանություն, հասարակություն, կապի, ինչու չէ նաև իրազեկման հետ կապված։ Մոլորակ լրատվականը ինքը ցանկանամ անխափան եթեր, ինչպես որ եղել եք անաչար, նույն տեմպով շարունակեք, և ես ձեզ ցանկանում եմ, որ հնարավորություն ունենաք, որ միշտ լուսաբանեք դրական և լավ նորություններ։ Թող Աստված տա, որ մեր շրջապատում, մեր առօրյայում միայն լավ երևույթներ տեղի ունենան և դուք լուսաբանեք միայն դրական ու լավ։ Ուզում եմ շնորհավորեմ 7-ամյա կապակցությամբ, ցանկանում եմ հաջողություններ ստեղծագործական կոլեկտիվին և հեռուստաընկերությանը։ Գիտեք, երբ ես մարզպետարանում աշխատում էի 90-ականների վերջին,
միշտ քննարկում է այդ հարցը, ինչպես անել, որ մարզի բնակցությունը կարողանա լրատվություն ստանալ ամբողջ մարզում իրադարձություններից։ Բազմաթիվ փորձեր արվեցին տարբեր միջոցներով, բայց պարբերականություն չկար։ Եվ մոլորակ լրատվական հաղորդման միջոցով այսօր այդ պարբերականությունը կա, եւ մարզի բնակցությանը, նաեւ Վանաձորի բնակցությանը լիովին արագ, հուսալի եւ օպերատիվ հասանելի են բոլոր իրադարձությունները, որ կատարվում են։ Սա մեզ նվաճում է։ Երկրորդ առանձնահատկությունը, որ կա մոլորակ լրատվական հաղորդման մեջ, դա այն է, որ բազմաթիվ լրագրողներ կարծես դպրոց անցան մոլորակ հաղորդման ստեղծագործական խմբի մեջ, չէ՞։ Եթե այսօր թվարկենք, ապա երևի մինչև մեկ տասնյակ լրագրող, հա, դուք ավել լավ մանաք, տարբեր սերունդներ սովորեցին և վարպետացան, ինչ է նշանակում արագ, օպերատիվ և ճիշտ, անվիճելի տեղեկատվություն տալ։ Այնպես որ մոլորակին կարելի է ստեղ շնորհավորել և մարզային հասանելիության, և օպերատիվության, և լրագրողական կայուն դպրոց լինելու համար։ Իրավի շատ կարևոր է ընդհանրապես լրատվությունը, և հատկապես ես ուզում եմ նաև նշել մոլորակ լրատվականը, որովհետև ավելի շատ մերն է, ավելի շատ նաև մեր խնդիրներին ու մեր աշխատանքներին անդրադարձող, մեր անցյալին, մեր ներկային և ապագային անդրադարձող իր լրատվական հաղորդումներով։ Բնականաբար տարիները թրջում են, և չես էլ պատկերացնում, երբ 7 տարին լրացավ, համենայն դեպս շնորհավորում եմ 7-նամյակը և 10-ված, որ երկարի 7-ը դառնա 10-ը, 17, և այդպես շարունակ։ Մենք ունենանք նման լուրջ, կարևոր, բարի և նվիրված լրատվական հաղորդում, հաղորդաշար։ Մոլորակ լրատվականը կարևոր է այնքանով, որ արդեն կայացած լրատվական հաղորդում է դարձել, և մարզում ու քաղաքում տեղի ունեցող դեպքերի, իրադարձությունների, նորությունների մասին սպառիչ տեղեկատվություն է մատուցում հանրությանը։ Դրանով ես կարևորում եմ մոլորակ լրատվականի գոյությունը։ Կրկին վերադառնանք սեպտեմբերի 1-ի արարողություններին։ Այսօր 24-րդ դպրոցը նշել է գործունեության 40-ամյակ, կես միլիոն շրջանավարտ թողարկած կրթօջախ այս տարի ընդունել է մոտ 100 առաջինցի։ Վաչե Մատինյանն է պատմում։ Ամբողջ աշխարհում այսօր նշում են գիտելիքի միջազգային օրը։ Տոնի կապակցությամբ տարբեր միջոցառումներ են իրականացվում հանրակրթական ուսումնական հաստատություններում։ Այս տարի առաջին դասարան հաճախող 6-7 տարեկան փոքրիկների համար արդեն 40-րդ անգամ իջ դռնել է բացում Վանաձորի Գևոր Չաուշի անվան միջնակարգ դպրոցը։ Դպրոց, որը 4 տասնյակ տարիների ընթացքում կրթել ու դաստիարակել է մոտ 500,000 երեխաներ, տվել պետությանը և ազգին պիտանի զավակներ, մանկավարժներ, բժիշկներ, հայրենիքի պաշտպաններ և այլն։ Դպրոցի հոբելյանական ծննդյան և գիտելիքի տոնի նվիրված միջոցառումը սկսվում է օրներքով, ինչպես ամեն տարի այս տարի ևս փոքրիկներին առաջին անգամ դպրոց ոտ դնելու կապակցությամբ եկել էին շնորհավորելու դպրոցի բարձր դասարանների աշակերտները, շրջանավարտները, ուսուցիչները, փոքրիկների ծնողներն ու հյուրերը։ Հյուրերի շարքում էին նաև Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը և ավականու անդամ Սեյրան Ղամբարյանը, վերջինս նաև դպրոցի կառավարման խորհրդի նախագահն է։ Բարձր դասարանների աշակերտները փոքրիկներին ողջունեցին բարային կատարումներով, բեմականացումներով և դպրոցի ու գիտելիքի մասին ասմունքներով։ Ետ չմնալով իրենց ավակ ընկերներից, արդեն աշակերտ դարձած փոքրիկները նույնպես ասմունքեցին, երգեցին ու պարեցին միասին։ Դու գիտես, թե ինչ է դպրոցը։ Ոչ, չգիտեմ։
Այստեղ սովորեցնում են գրել ու կարդալ հայերեն, ռուսերեն, անգլերեն եւ ոչ միայն։ Օրինակ, այն ինչ են սովորեցնում։ Ես շրջական եմ, ամեն ինչի մասին գիտեմ։ Դու էլ կիմանաս մեր երկրի հերոսների աշխարհի ու տեզերքի աստղերի ու մեծ-մեծ արևի մասին։ Իսկ եթե հոգնեմ կամ ուտելուզեմ։ Օ, տեսի ճախորժանի եմ ես, այդ հարցում կօգնեմ քեզ, հենց որ ինչի եկար դասամիջոցի զանգը, դու կզգաս իմ համը։ Ուրա, արդեն սկսում է դուր գալիս դպրոցը։ Ես այսօր շուտ եմ արթնացել քնից, որ իմ առաջին զանգից ուշանամ, ու սրտատրով եկել եմ տնից, որ այսօր բանից աշակերտ շարնիամ։ Ես արդեն մեծ եմ, դպրոցեմ գնալու, ավգելու, ճանգավել, ախաջեր եմ մեր զանգել, ու իշկալով, պետք է հապերել։ Առաջին զանգ ներխողանջով, բերում իր հետ հետաքություն, ուզում եմ որ այսպես մենա, այն այս ճակու մարդեցում։ Հնչեց առաջին զանգն ու փոքրիկներն առաջին անգամ ոտ դրեցին դպրոց, որտեղ առաջիկա 12 տարիների ընթացքում բացահայտելու են գիտելիքների նոր ու զարմանահրաշ աշխարհներ։ Այս տարի Վանաձորի 24-րդ դպրոց առաջին անգամ ոտ դրեց ավելի քան 90 փոքրիկ։ Վերջիններս մտնելով իրենց դասասենյակ միանգամից տեղավորվեցին եւ նոր գիտելիքներ ստանալու պատրաստակամությամբ խոստացան սովորել լավ եւ լինել հայրենիքին պիտանի զավակներ։ Վանաձոր քաղաքի պատմության մեջ Գևորգ Չարուշյան անվան համար 24 միջնակարգ դպրոցը առանձնանում է հավանաբար իր աշխարհական դիսկով, իր մեծ հսկա թաղամասով և 1977 թվականի սեպտեմբերի 1-ին հիմնադրված դպրոցը այս տարի տոնում է իր հիմնադրման և աշխատանքային գործունեության 40-ամյակը։ Նոր ուսումնական տարվա մեկնարկից հետո ժամանակը սկսում է ընթանալ մի նոր առանձնահատուկ ռիթմով ու տեմպով, որը ստիպում է բոլորին ստանալ նոր գիտելիքներ, բացահայտել աշխարհի թաքնված գաղտնիքներն ու լինել պիտանի զավակ հայրենիքի համար։ Հաչամատինյան, Բոլորակ։ Հիմա փոքրիկ տեսանյութ առաջին դպրոցի մասին։ Вот и осень пришла, собираться пора, дом огромный, что школой зовётся. Завершилась вчера в детском саде игра, всё прошло и уже не вернётся. Завершилась вчера в детском саде игра, всё прошло и уже не вернётся. Серёжки и Наташки, теперь мы первоклашки и смотрим на приятелей вчерашних свысока. Они остались в садике, Марины старшей Вадики, они ещё не слышали школьного звонка. Они ещё не слышали школьного звонка. Տեղեկացնենք նաև, որ ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված հսկողություն, այսօր բարեբախտաբար հնարավոր է եղել խուսափել վթարներից։ Նոր գծանշումներ, համազգեստի և ավտոմեքենաների ստուգում և այլն։ Ճանապարհային ոստիկանությունը գիտելիքի օրվա կապակցությամբ անցնում է ուժեղացված ծառայության։ Յուրաքանչյուր տարի ուժեղացված հսկողությունը կատարվում էր միայն սեպտեմբերի 1-ին, այսուհետ այն կտևի մինչև սեպտեմբերի ավարտը։ Նոր ուսումնական տարվան ընթարաշ Լոռու մարզպետարանում ոստիկանության Լոռու մարզային վարչության համայնքների ներկայացուցիչների հետ քննարկվել են ոստիկանության խստացված ռեժիմի և դպրոցներին հարակից տարածքներում ճանապարհային նշանների և գծանշումների առկայության խնդիրները։ Անակրթական դպրոցներին և այլ ուսումնական հաստատություններին հարակից տարածքներում պաշտպանական հասարակական կարգ ու ճանապարհային երթևեկության անվտանգությունը ապահովելու նպատակով կազմակերպվել են ծառայություններ, ներգրավելով ճանապարհային ոստիկանության, բարեկապակետային ծառայության, անչափահասների գործերով և համայնքային ոստիկանության տեսուչներին։ Ուսումնական տարվա մեկնարկին
Նախապատրաստելու ընթացքում ՊՊՑ գործող երթուղիները մոտեցվելու են հանրապետական դպրոցներին։ Վանաձորի միջազգային խոհանոցներում արդեն իսկ կատարվել են անցումների եւ ճանապարհային նշանների գծանշումներ, սակայն ոչ բոլոր դպրոցների դիմաց են դրանք արվել։ Քաղաքապետարանից պարզաբանում են, որ առաջիկայում ճանապարհների վերանորոգման աշխատանքներով պայմանավորված նպատակահարմար չէ հիմա գծանշումներ կատարելը։ Այդտեղ գծանշման աշխատանքները ավարտին կհասցվեն, բայց այն վայրերում, որտեղ մենք հասկանում ենք օբյեկտիվ պատճառներով աշխատանքները փողոցի վերանորոգման ուշացել են, ես ավելի շատ նպատակարմար չեմ գտնում այս պահին տեղ գծանշման կամ ձևակոչվածը անել, այլ ուղղակի կարելի է նաև ոստիկանության հետ համատեղ շրջել, հասկանալ այն ընդրանքային տարբերակները։ Գիտելիքի օրը ոստիկանության աշխատակիցներ ուժեղացված աշխատանքներն իրականացնելու, հատկապես դպրոցների հարակից տարածքներում։ Աչամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այլ թեմա՝ Plasma Electronics խանութ սրահը ավանդույթի համաձայն Երամսյակը մեկ իրականացնում է խաղարկություն, որին մասնակցելու հնարավորություն են ունենում անդավաճան հաճախորդները։ Այսօր տեղի ունեցած խաղարկությունը եւս առանձնացել է խոշոր շահումներով։ Ուշադրությունից դուրս չեն մնացել նաեւ օրվա հերոսները, դպրոցականները։ Այս մասին կպատմենք մեր հաջորդ թողարկումներում։ Դե ինչ, այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն հուշադրության համար, դուք դիտում էիք Մոլորակի գլխավորը, սպասվող եղանակի մասին տեղեկություններ վարկյաններանց կներկայացնի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ մաղթում եմ օրվա հաճելի շարունակություն, ցտեսություն։Եղանակի տեսության աճակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան։ Բարև ձեզ։ Եղանակը հանրապետության տարածքում շարունակում է պահպանել ամառային ռեժիմը։ Սեպտեմբերի 2-ից 6-ը սպասվում է բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Սակայն ամսի 2-ի երեկոյան ժամերին առավելապես հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ քամու ուշքնացում 15-ից մինչև 20 մետր վարկյան։ Սեպտեմբերի 3-ից 6-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը 4-ից 5-ը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Այժմ եղանակը լոռու մարզում, ըստ քաղաքների։ Տաշիրում կանխատեսվում է 13-ից մինչև 25 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում կդիտվի թեթև անպամացություն։ Ալավերդիում սպասվում է գիշերը 19, ցերեկը 29 աստիճան տաքություն և արևային եղանակ, բացառությամբ կեսօրից հետո թեթև անպամացություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 15-ից մինչև 27 աստիճան։ Վաղարավոտից ամպերը կուղեկցեն արևին, հնարավոր են նաև տեղումներ կեսօրին, սակայն երեկոն կլինի արևային։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 14, ցերեկը 26 աստիճան տաքություն։ Այստեղ նույնպես կդիտվի անպամացություն ամբողջ օրվա ընթացքում, սակայն առանց տեղումների։ Մարզկենտրոնում սեպտեմբերի 2-ին կդիտվի 18-ից մինչև 29 աստիճան տաքություն։ Առավոտյան և երեկոյան եղանակը կլինի արևային, պայծառ, սակայն կեսօրին կդիտվի անպամացություն, կեսօրից հետո հնարավոր են նաև տեղումներ։ Երևանում կանխատեսվում է գիշերը 20, ցերեկը 36 աստիճան տաքություն և պայծառ արևային օր։ Գիտելիքով հարուստ և անսպար կրթական նոր տարի բոլոր աշակերտներին և ուսանողներին, իսկ առաջիկայում բարի և հաճելի հանգստյան օրեր։ ծտեսություն։